այս բանակի զինվորներ ողջունում եմ ձեզ։ Ողջույն պարոն վարչապետ։ Սպաները եւ ծառայողները վարչապետի կողմից հրախուսվում են։ Տրսեր սերժանտ, շնորհակալություն։ Ողջույն մարդու նախապետության։ Սարգսեն Ղազարյան, շնորհակալություն եմ հայտնում ծառայության համար։ Բարոյ մարդու նախապետ։ Հարկով ծառայես։ Բոլոր ամբողջ էլեմենտներով որ կարևոր են պահանջվող դրանք Արվա ընթացքում իրենց լավագույնս դրսևորած 9 զին ծառայողներ վարչապետի կողմից հրախուսվում են։ Ծառայում եմ Հայաստանի անդրադարձությունից։ Պարոնակ սպաներ, սերժանտներ, շարքայիններ, շնորհավորում եմ բոլորին ամանորի եւ սուրբ ծննդի առիթով։ Մաղթում եմ պատվով եւ անփորձանք ծառայություն եւ խնդրում եմ ձեր ընտանիքի անդամներին փոխանցել իմ շնորհավորանքները իմ անունից, կառավարության անունից եւ մաղթել լավագույնը 2022 թվականին։ Բարով ծառայեք եւ բարով վերադառնաք ձեր տները, ձեր ուջախները, ձեր ընտանիքները։ Լավ է։